Հաճախ ավելի շատ կենտրոնանում են, թե ես ինչ հարցազրույց եմ տվել և ինչի եմ քննադատել։ Սիմոնյանը նշում է, որ Ադրբեջանը մինչև հիմա չի ստորագրել Արցախում ռուս խաղապահների մանդատը։ Ռուսաստանն էլ այդ առիթով ոչինչ չի ասում կամ անում։ Ազգային ժողովի նախագահը հայտարարում է, որ Ռուսաստանում հետևում են իր ելույթներին, որոնցում քննադատություն կա Ռուսաստանի հասցեին։ Ներողություն եմ խնդրում, ես դրա պատասխանները մեկից շատ ավելի շատ ունեմ և այդ պատասխանները նույնպես ներկայացրել եմ և մենք ես ստեղ էլ կարող եմ կրկնել, որ մենք սպասում ենք և ակնկալում ենք ավելի լայն ներգրավվածություն Ռուսաստանի Դաշնության կողմից այս պրոցեսի։ Սիմոնյանը չի ժխտում, որ քննադատել է նաև ՀԱՊԿ-ին ու ասել, որ մտավախություն ունի, որ ՀԱՊԿ-ը կարող է դուրս գալ տարածաշրջանից։ Այստեղ երբ որ խոսում են, ասում են Հայաստանը դուրս գա, իսկ մենք հասկանանք, իսկ կարող է ՀԱՊԿ-ն դուրս եկե տարածաշրջանից, մեզ չեն ասում, որ տրամադրությունները չգցեն։ Այնտեղ խոսակցություն եղավ առայն, որ ես քննադատել եմ և ես ասում եմ, որ մենք այո, ՀԱՊԿ-ից սպասում ենք ավելի կտրուկ գործողություններ եւ Սիմոնյանը նշում է, որ Ադրբեջանի ագրեսիայի հաջորդ օրը դիմել են ՀԱՊԿ-ին, սակայն կառույցը չի արձագանքել։ Բայց պրոցեսները շարունակվում են, մեր վրա կրակում են, մեր տարածք մտնում են, մեր տղաները մահանում են, ասենք ի՞նչ անել, լավ, ենթադրենք, որ այդ ասածը ինչ որ տեղ ունի իրականության մեջ, բա ուր է մեր պատասխանը հայ-ռուսական պայմանագրի համապատասխան։ Էդ էլ նախագահության հետ կապված խնդիր չկա, չէ՞, ով է նախագահը։ Մենք նաև հայ-ռուսական փոխօգնության պայմանագրով ենք դիմել մեր ռուսաստանցի գործընկերներին, բայց դրա հետ կապված ինչի լրությունը։ Ըստ Ալեն Սիմոնյանի պետք չէ սահմանափակվել եղած լծակների վրա հույս դնելով։ Իր ձևակերպմամբ տարածաշրջանում ամեն ժամ կարող է բան փոխվել։ Ավետիս Հարությունյան, ժամլրատվական։